Türkiye'ye harabiritsinleri hastatmanı eser pek demşemeyel. İrakanın yer pek ez demşemeyel. Ait harabiritsinleri hastatın mı ka banakan uni banakan ıntasakak. Notanlarıp irade pohanakvum en divanagitakan harabiritsinlerin zevavurum despanatanların batsum yev սկսում ենք քննարկել այդ մակարդակի վրա, թե ինչ կարգով մենք կարող ենք հաղթահարել այն խոչընդոտները, որոնք կան երկու երկրների միջև, եւ այլ, եւ այլ։ Ինչ է հիմա կատարվում, ինձ համար հասկանալի չէ։ Ըստ էության, այն ֆորմատը, որը այսօր ես տեսնում եմ, սա ոչ թե մենք բանակցում ենք Թուրքիայի հետ, մենք բանակցում ենք Թուրքիա-Ադրբեջան ես միավորի հետ օրակարգը ձևավորել է Ադրբեջանը, այդ Ադրբեջանի կողմից ձևավորված օրակարգը հնչեցվելու է Թուրքիայի կողմից։ Սա լավ տեղ մեզ չի տանելու, սա ճիշտ ճանապարհ չի երկու հարաբերությունների հաստատման համար։ Հիմա ինչ ենք մենք ունենալու սահմանների բացումից հետո։ Վտանգը մեծ է։ Մի շարք ապրանքատեսակների համար, եւ արտադրությունների եւ ոլորտների համար բավական պրոբլեմային է լինելու։ Որոշակի շոկ է ապրելու մեր տնտեսությունը առաջին միգուցե 2-3-5 տարվա ընթացքում։ Այդ փորձը կար Բուլղարիայի հետ, ինչ էր կատարում, երբ սահմանը բացվեց եւ թուրքական ապրանքները ուղղակի ներխուժվեցին Բուլղարիայի տարածք։ Լրջագույն խնդիրներ են կունենալու։ Ես չեմ լսել որևէ գնահատական, այսպես հաշվարկ, թե ինչ հետևանքներ է ունենալու սահմանի բացումը եւ ինչպես ենք մենք պաշտպանելու մեր շուկան։ Չկա։ Այն նախարարությունը, որը պետք է այդ հաշվարկ անի, ոնց որ անվանել են հույսի նախարարություն եւ ինչ որ որոշակի ասենց հումորային անկալում ունի, բայց փաստը մենք լրջագույն վտանգի առջև ենք կանգնած, որևէ մասնագիտական պրոֆեսիոնալ արձագանք մենք չունենք։ Եվ ընդհանրապես այս մարդիկ իմ տպավորությունը այնպեսին է, որ ատում են արեստավարժ մարդկանց, մասնագետների։ Ես փորձում եի հասկանալ, թե որտեղից է սա գալիս, ինչի են ատում արեստավարժ մարդկանց։ Միայն եզրակացությունը հետևյալն է. Լավ մասնագետը ինքը իր գինը գիտի, ինքը պատրաստ չի ուսապարկ դարձը, ինքնասիրություն ունի, որովհետև հասկանում է, որ այդ պաշտոնից չի կախված, կամ այդ դիրքից չի կախված իր բարեկեցությունը։ Դրա համար հավաքում են մարդկանց, ովքեր պատրաստ են այսպես բանով ուզիկների պես ծառայել, սեփական կարծիք չունենալ։ Եվ խնդիրը այստեղ է։